Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտենք, արդեն մեկ տարի է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատումը կանգ է առել, թեև երկու երկրների խորհրդարանները վավերացրել են սահմանազատման կանոնակարգը։ Պատճառը պարզ է, Ադրբեջանը ձգձգում է սահմանազատման գործընթացը, քանի որ Տավուշից ներքև, Գեղարքունիքի, Վայոց ձորի և Սյունիքի հատվածներում Ադրբեջանը ստիպված է լինելու իր զորքերը հետ քաշել Հայաստանի օկուպացված տարածքներից։ Մյուս կողմից, Սյունիքի հատվածում ճանապարհների բացումը նույնպես ենթադրում է սահմանազատման անհրաժեշտություն, որպեսզի սահմանային հատվածները ամրագրվեն սահմանային գործընթացների համար։ Եվ ահա Հայաստանը ունի մեծ հնարավորություն օգտվելով Սյունիքի ճանապարհների բացման սահմանազատման աշխատանքներից և պարտադրի, որպեսզի սահմանազատումը շարունակվի Տավուշի հատվածից, այսինքն Տավուշից սկսելով հասնել Սյունիք, ինչը նաև Ադրբեջանին կստիպի արագացնել սահմանազատման գործընթացը, որպեսզի Սյունիքում տեղի ունենա սահմանազատում։ Ի դեպ, նման քննարկում և համաձայնություն եղել էր այս տարվա հունվարին սահմանազատման հանձնաժողովների միջև, որպեսզի սահմանազատումը սկսվի Հայաստան-Վրաստան-Ադրբեջան սահմանից և հասնի Հայաստան-Իրան-Ադրբեջան սահման։ Սա բավականին կարևոր հնարավորություն է Հայաստանի համար արագ ադրբեջանական զորքերին պարտադրել սահմանազատման միջոցով դուրս գալ Հայաստանի օկուպացված տարածքներից։